Artur Khachatryan, Hanrayin Herostangerutyun, Hartz 20-ը նայողել Ավստրիայի Արտաքին Գերատեսչության ղեկավարին, պարոն նախարար, Արցախյան երկրորդ պատերազմից հետո հանրապետությունում առկա են մի շարք հումանիտար բնույթի խնդիրներ, խոսքն առաջին հերթին բնականաբար գերիների և քաղաքացիական անձանց մասին է, որոնք շարունակում են բավել Բաքվում, չնայած տարբեր հորդորների Ադրբեջանը հրաժարվում մարդկանց վերադարձնել Հայաստան. Երկրորդ կարևոր խնդիրը դա միջազգային հումանիտար կառույցների մուտքի հարկելափակումն է։ Արցախի հանրապետությունը այդ կառույցները ցավոք սրտի հնարավորություն չունեն աշխատելու այդ տարածքներում։ Ինչպիսին եք դուք տեսնում միջազգային հանրության դերակատարում այս երկու Հայաստանի համար երկու կարևոր հարցերի հանգուցալուծման առումով? Շնորհակալություն։ Ես հավատում եմ և մենք տեղյակ ենք, որ բազմաթիվ հետաքրքիր շահագրգռված կողմեր մտադիր են բարի գործեր իրականացնել։ Մենք ունենք անմիջական հարևաններ տարածաշրջանի, Մինսկի համանախագահների խումբը, և ինչ էլ որ լինի, մենք պետք է գործընթացը ուղղորդենք ԵԱՀԿ-ի շրջանակներին։ Մի հստակ ուղերձ եմ ուզում հղել. Միջազգային հանրությունը չի կարող փոխարինել քաղաքական կամքը կողմերի ընդրուարարկա։ Միջազգային հանրությանը պետք են Երևանը, Բաքուն, ադրբեջանցիները և հայերը, որպեսզի նրանք կամք դրսևորեն այդ ուղիով առաջ գնալու։ Մենք գիտենք, որ վերքը դեռևս բաց է, և դուք հիշատակեցիք այն խնդիրները, որոնք առկա են. Կարգավիճակի հարցը, սահմանների հարցը, Լեռնային Ղարաբաղի մի շարք բաց խնդիրներ դեռևս առկա են, բայց ինչ որ ես ասացի սկզբում և հողմարեցի դրան, ես այն տպավորություն ունեմ, որ ավելի խրախուսված եմ այժմ, քան անցյալ ամառ, քանի որ տեսնում եմ ճիշտ ուղղությամբ ձեռնարկվող քայլերի նշաններ Ավստրիային և Եվրոպական Միությանը, և նաև ԵԱՀԿ-ի անունից եմ հուսով եմ խոսում, որ մենք պատրաստական ենք օգնելու, բայց դուք պետք է ցանկանաք ընդունել մեր օգնությունը։ Մենք կարող ենք որպես միջազգային հանրություն միայն որոշակի ճանապարհ կտրել։ Ես հիմա տեսնում եմ պատրաստականությունը ճիշտ քայլերի դիմելու, և քաջություն է պահանջվում դրա համար, և անհրաժեշտ է տեղի առաջնորդների կողմից երկու երկրներում էլ։ Although the question was not addressed to me, nevertheless, չափազանց կարևոր բաներ ասեց, ես ուզում եմ լրացում անել փոքրիկ։ Իսկապես, որքան էլ որ միջազգային հանրությունը իր գործիքակազմը կիրառի և խրախուսի կողմերին գալ համաձայնության տարբեր հարցերում, այնուամենայնիվ էական է, որ բուն կողմեր ունեն այդ քաղաքական կամքը, և կարծում եմ և դուք, և ողջ աշխարհը տեսել է, որ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է և իսկապես ցանկանում է կառուցել խաղաղություն մեր տարածաշրջանում և լուծել բոլոր կնճռոտ հարցերը, և այս մասին մենք հայտարել ենք ոչ միայն հրապարակա, այլ և գրել ենք մեր կառավարության ծրագրում, այն ընդունված է ազգային ժողովում, դրանից հետո են տեղի ունեցել ընտրություններ, և Հայաստանի ժողովրդը ըստ էության քվեարկել է այդ խաղաղության համար, և ահա այստեղ է, որ մենք պիտի ցավով արձանագրենք, որ ոչ միշտ, կամ կարելի ասել ճիշտ հակառակը, մշտապես հակառակ մեսիջներն ենք ստանում, հակառակ ուղերձներն ենք ստանում պաշտոնական Բաքվից, և օրինակի համար կարող եմ գործընկերներին խորհուրդ տալ նայել Ադրբեջանի նախագահի վերջին հայտարարությունը, ինչպես և նախկինում, այնպես էլ այսօր ես կրկնում եմ, որ հակահայ ռետորաբանությունը, ագրեսիվ ռետորաբանությունը, ագրեսիվ քայլերը սահմանին, և հումանիտար խնդիրներին չլուծել, օրինակ ռազմագերիների շարունակական առկայությունը Ադրբեջանում, չեն նպաստում, մեղմ ասած, չեն նպաստում կառուցողական մթնոլորտի ստեղծմանը։ Ուզում եմ հավելել, որ թեև դա նախատեսված չէր Եռակողմ համաձայնագրով, հրադադարի հաստատող հայտարարությամբ, ոչ թե համաձայնագրով, այնուամենայնիվ հայկական կողմը Ադրբեջանին է փոխանցել ականապատ դաշտերի քարտեզներ, քանի որ մենք շագրգռված չենք մարդկանց
mahvan mej yev mer kogmits miakogmaniyoren lutsumenk tvel այդ հարցին եւ նաեւ ուզում եմ անդրադառնալ միջազգային կազմակերպություններին ցավով պետք է ասեմ որ այստեղ եւս ադրբեջանի ոչ կառուցողական մոտեցումը ակնհայտ երևում է որովհետեւ նրանք պարտադրում են ոչ միայն այլ միջազգային կառույցները այլև նույնիսկ միջազգային կարմիր խաչի կոմիտեին որ մաքուր հումանիստական, հումանիտար, մարդասիրական կազմակերպություն է, մարդասիրական նպատակներ հետապնդող կազմակերպություն է եւ որևէ քաղաքական ենթաշերտ եւ կոնտեքստ չունի եւ ահա Ադրբեջանը ըստ էության պարտադրվում է նույնիսկ միջազգային կարմիր խաչի տեղավորվել այն քաղաքականության մեջ, որը իրենք են տեսնում, այս է միակ կազմակերպությունը, որը այս տարիների ընթացքում եղել է, ունեցել է ներկայություն եւ մուտքի ելք է ունեցել Լեռնային Ղարաբաղ եւ այժմ Ադրբեջանը ըստ էության հաստատ նույնիսկ սահմանափակում։ Ես պիտի միայն այժմ ամփոփելով վերահաստատեմ, որ մենք ցանկանում ենք կառուցողական խոսակցություն եւ բոլոր հարցերի լուծում, ինչպես եւ դուք նշեցիք, նպատակ ունենալով խաղաղություն եւ կայունություն հաստատել տարածաշրջանում եւ այստեղ պահանջվում է նաեւ Ադրբեջանի նույնատիպ դիրքորոշումը։